Պարոն Գիշյան, գարնը 7 տարի ետևում չէ եւ բնականաբար հետաքրությունը ձեր բանկի նկատմամբ գարնանագյուղացյան կողմից ավելի շատանում, քանզի երևի թե ձմռան այս օրերին պետք է նախապատրաստվի գարնանը, տարին նոր է սկսվել։ Ինչով եք դուք պաստորեն այսօրվանից աջակցում գյուղացուն, որպեսզի նա գարնանը անակնկալի չգա։ Ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես մենք գյուղացիներին բերելու ենք մեր ֆինանսական ծառայությունները։ Այս տարի մասնավորապես առանձնահատկությունը կայանում է նրանում, որ վարկաորմը սկսել ենք բավական շուտ, և հունվարի մեր նոր տարվա տոներից անմիջապես հետո մենք սկսեցինք այդ գործընթացը, և հիմա փաստորեն վարկաորմ է կատարվում, որը թույլ է տալու գյուղացիներին ավելի վաղ նախապատրաստվել գարնան աշխատանքներին, ինչպես նաև ունենք բազմաթիվ գյուղացիական տնտեսություններ, անասնապահական և այլ, կամ ջերմոցային տնտեսություններ, որոնք այս ժամանակաշրջանում ևս ֆինանսական միջոցների կարիք ունեն, և մենք այդ վարկավորումը կատարում ենք, և հունվարի 1-ից այս կողմ, հաստորեն այսօր ամսի 29-ն է, մենք գրեթե $600,000 արդեն վարկեր ենք տրամադրել տարբեր տեսակի։ Պաստորեն, յուրաքանչյուր տարի դուք փորձում եք նորամուծություն կատարել և գյուղացիական տնտեսությունների սպասարկում ավելի ջուրին և ավելի նպատակային դարձնել։ Եթե փորձենք այս առումով դիտարկել ձեր գործունեությունը, ապա ինչ փոփոխություններ և շնորհություններ կարող է ակնկալել գյուղացին, գյուղացիական տնտեսությունները ձեր բանկից 2003 թվականին։ Ինչպես միշտ այս տարի ևս, ուրեմն մենք գյուղացիներին առաջարկելու ենք բավական լայն սպեկտրի ծառայություններ վարկային, խոսքը գնում ենք արճաժամկետ գյուղատեսական վարկերի մասին, ավելի երկարաժամկետ վարկերի մասին, առանց գործունեության սահմանափակման պաստորեն վարկավորում ենք բոլոր գյուղացիական տնտեսությունները, դա կարող է լինել ուրեմն ձկնագործությունից մինչև հողագործություն, նեղագործություն, անասնապահություն և այլն։ Առանձնահատկություններից կարելի է նշել այն, որ 2002 թվականի վերջից մենք սկսեցինք թողարկել միջազգային վճարային համակարգի, վիզա համակարգի քարտերը, և այս տարվանից գյուղացիների վարկերը տրամադրելու ենք նաև վիզա քարտերի միջոցով, որը իհարկե Եվրոպայում կիրառվող ամենաառաջադեմ վճարման միջոցներն են այս քարտերը, և ուրախությամբ այսօր պետք է նշենք, որ այդ Եվրոպայի առաջնակարգ ուրեմն բանկային ծառայությունը մուտք է գործում նաև մեր գյուղերը, և մեր գյուղացիները վարկերը ստանալու են այդ քարտերի միջոցով, որը իհարկե անհամեմատ ավելի լավացնում է սպասարկումը և թույլ է տալիս գյուղացիներին սպասարկվել նաև շաբաթ-կիրակի և տոնօրերին, և նաև բանկի ոչ աշխատանքային ժամերի ժամանակ, այսինքն ցանկացած ժամանակ գյուղացին կարող է մոտենալ և բանկոմատների միջոցով ստանալ իր պահանջված գումարը։ Անսովոր չէ գյուղացիների համար ունենալ վիզա քարտ, անսովոր չէ օգտվել այդ նորամուծությունից, քանզի երևի թե կա նաև ավանդություն դրամա ձեռքով շոշափել և ոչ թե քարտը այս պարագայում, ինչպես է ընդունում գյուղացության կողմից։ Իհարկե նորություն է գյուղացիների համար, բայց բավական ուրախությամբ են գյուղացիները ընդունում այս նորամուծությունը, հասկանալով, որ խոսքը գնում է միջազգային պրակտիկայում կիրառվող առաջադեմ տեխնոլոգիաների մասին, և ուղղակի սպասարկումն է այստեղ հեշտանում, որովհետև նույն կանխիկ դրամը իրենք ստանում են բանկոմատներից, այսինքն քարտը հնարավորություն է տալիս ուղղակի այլևս ստիպված չլինել մտնել բանկի շենք, տարածք։ Գիտեք, սեզոնի ժամանակ գյուղատեսական վարկավորման այդ սեզոնայնությունը հաշվի առնելով բավական խում մարդիկ են հավաքվում, որովհետև բոլորին միաժամանակ են պետք այդ վարկերը, այս ճանապարհով սպասարկումը թույլ է տալիս խուսափել հերթերի գոյացումից և սպասարկումը կազմակերպել ավելի արագ և գյուղացիներին հարմար ժամանակ, այսինքն նրանք ստիպված չեն հենց ասենք ցերեկվա կամ աշխատանքային օրվա ընթացքում ստանալ այդ վարկերը, կարող են ստանալ երեկոյան, երբ որ իրենց ավելի հարմար է, կամ շաբաթ, կամ կիրակի, երբ որ նույնիսկ բանկում աշխատանքային օր չէ։ Այսինքն այս տեսակետից բավական
խանդավառված են նաև մեր հաճախորդները եւ հույս ունենք, որ այս նորամուծությունը իր դրական արդյունքները կտա եւ սպասարկումը ավելի որակական տեսակետից կլավանա։ Պարոն Գիշյան, ընդհանրապես, երբ որ մենք հանդիպում ենք տարբեր բնակավայրերում, տարբեր գյուղերում, մարդիկ երբեմն նշում են, որ կուզենային վարկ ստանալ, բայց գրավի հետ կապված խնդիրներն, կուզենային վարկ ստանալ, բայց որոշակի դժվարություններ են իրենք այն ունենում, երբ որ այդ վարկերը ստանում, բնական է բանկ ունի պահանջները։ Արդյոք փորձ չի արվի այս տարի որոշակի դժվարություններ սահմանել գյուղացու համար, եւ ասենք թե ավելի փոքր չափի վարկեր տրամադրել, նաեւ բանկը իր վրա վերցնելու որոշակի ռիսկեր։ Ինչ վերաբերում է վարկերի գրավներով ապահովվածությանը, ուրեմն մենք պարտադիր պետք է բոլոր վարկերը գրավներով ապահովված լինեն, դա կենտրոնական բանկի նաև միջազգային կազմակերպությունների պահանջն է, որոնք մեզ ռեսուրսներ են տրամադրում։ Այլ հարց է, որ մենք գրավների հարցում բավական ճկուն քաղաքականություն ունենք եւ երևի առաջինն ենք եւ Հայաստանում երևի միակը, որ հող ենք վերցնում նաեւ գրավ։ Արարատյան դաշտավայրում մենք մեր վարկերի մոտ 80% հողեր են, օրինակ։ Եվ գրավ ենք վերցնում նաև գյուղտեխնիկա, ավտոմեքենաներ, որպես լրացուցիչ գրավ վերցնում ենք նաև անասուններ, սա բացառիկ, ուրեմն քայլ է բանկերի կողմից, մեր բանկի կողմից կատարվող, որովհետև ընդհանրապես նման պրակտիկա Հայաստանում չի եղել երբևէ։ Այսինքն փորձում ենք վերցնել այն ամենը, ինչ որ գյուղացին ունի, քաջ գիտակցելով, որ գյուղացին այսօր շատ բան չունի որպես գրավ առաջարկելու համար, եւ այն փաստը, որ այսօր մեր հաճախորդների թիվը 20,000, ուրեմն 20,000-ի է հասնում, 20,000 տնտեսություններ վարկերից օգտվել են, հաշվի առնելով այն փաստը, որ անցած տարվա ընթացքում մեր վարկային ներդրումների, ուրեմն պորտֆելը, մեր կողմից տրամադրված վարկերի գումարը հասա մոտ $20 միլիոն, կարող ենք ենթադրել, որ գրավի հարցում փաստորեն մենք կտել ենք այն ձևը, որը թույլ է տալիս, որպեսզի փոքր գյուղացիական տնտեսությունները օգտվեն այս վարկերից։ Պարոն Գիշյան, դուք պատասխանեցիք հարցի մի հատվածին, երկրորդ հատվածը մնաց, իսկ ասենք փոքրաթիվ ռիսկային վարկեր, կամ ասենք ենթադրենք աջակցություն գյուղացական տեսներ, օրինակ հեռուստացույց ձեռք բերեն, սառնարան ձեռք բերեն, այսինքն աջակցություն ապառիկ իրեր ձեռք բերելու գործում։ Մի խոսքով, եթե դուք տեր եք անում գյուղացուն, ապա երևի պետք է տեր կանել բազմակողմանի կերպով, աջակցելով նաև նրա սոցիալական խնդիրների լուծմանը։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև հենց այս տարի 2002 թվականին մենք սկսեցինք ապառիկ վարկեր տրամադրել նաև գյուղական վայրերում, որտեղ, ինչպես գիտեք, քաղաքում ապառիկ վարկերի ինստիտուտը արդեն բավական տարածվեց 2002 թվականին, բայց գյուղերի բնակչությունները, շրջանների բնակչությունները զրկված էին այդ հնարավորությունից։ Մենք 2002 թվականին ապառիկ վարկեր սկսեցինք առաջարկել նաև մարզերում եւ գյուղերում, եւ բավական մեծ արդյունք ունենք, եւ մեր միավորների անդամները եւ ընդհանրապես գյուղական բնակչությունը այսօր հնարավորություն ունի ապարիկով ապրանքներ գնելու, տարբեր տեսակի կենցաղային ապրանքներ, հեռուստացույցներ, սառնարաններ եւ այլ, եւ ի ուրախություն մեզ պետք է նշենք, որ բավական լավ անմիջապես այս վարկային պրոդուկտը ընդունվեց գյուղացիների կողմից, եւ հաստորեն դա մի ծառայություն էր, որի բացը զգացվում էր։ Մենք ահագին մեծ գումարով, ուրեմն արդեն վարկեր ենք տրամադրել այս ուղղությամբ եւ շարունակում ենք տրամադրել։ Եվ ուրախացնող այն է, որ սովորաբար դեկտեմբեր ամիսը բավական աշխուժ վարկային ամիս է, եւ դեկտեմբերին մենք բավական մեծ չափով, ուրեմն, վարկեր տրամադրեցինք ապառիկ։ Մենք մտածում ենք, որ հունվարին միգուցե կնվազի այդ աշխուժությունը վարկերի առումով, բայց ուրախությամբ պետք է նշենք, որ հունվարին բոլորին չնվազեց, ընդհակառակ նույնիսկ աճում է, եւ սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ տնտեսության մեջ բավական աճի միտումներ կան եւ բնակչության կողմից սպասումները բավական դրական։ Պարոն Գիշյան, դուք փորձ եք անում նաեւ ձեր բանկը արմատարանելու լիզինգի
ուրեմն գործունեությունը Հայաստանում գաղտնիք չէ, որ շատ դեպքերում գյուղացական տեսությունների վիճակի չեն այսօր ձեռք բերելու անհրաժեշտականակությամբ գյուղտեխնիկա, մեքենասարքավորումներ, իսկ ունեցածը մաշվում է, ունեցածը ֆիզիկական առումով շատ դեպքերում պիտանի չի դառնում, բայց գյուղացին ֆինանսական միջոցներով ի վիճակի չէ անհրաժեշտ գնումները կատարել, նա ապահովում է վերակատարություն։ Արդյոք լիզինգի գործունեությունը երբ կարող է սկիզբ ունենալ Հայաստանում և ինչ կարող է նախատեսել լիզինգը գյուղացական տնտեսությունների համար։ Պետք է նշեմ, որ արդեն երկրորդ տարին է մենք ակտիվ աշխատանքներ ենք տարում լիզինգային ընկերության ստեղծման ուղղությամբ։ Բավական մեծ աշխատանքներ են կատարվել օրենս դրական դաշտի փոփոխության առումով։ Այս առումով ես պետք է նշեմ, որ մենք բավական մեծ աջակցություն ունեցանք թե Հանրապետության նախագահից, թե կառավարությունից օրենս դրական դաշտի փոփոխման առումով մեծ աշխատանքներ կատարվեցին, և հիմա օրենս դրական դաշտը պատրաստ է արդեն, և բանակցությունները ակտիվ, ես կասեի նույնիսկ մի ավարտական փուլում են գտնվում, և այս տարի արդեն մենք մեր գյուղացիներին հույս ունեմ, որ կառաջարկենք լիզինգով նաև լիզինգային ծառայություններ, որը ըստ էության ավելի երկարաժամկետ վարկավորում է ենթադրում, որը թույլ է տալու մեր գյուղացիներին և ոչ գյուղացիներին, քանի որ խոսքը գնում է ունիվերսալ ընկերության մասին, թույլ է տալու օգտվել հիմնական միջոցների նորացման, ուրեմն առումով ֆինանսավորումից, և ինչպես գիտենք, մասնավորապես գյուղատնտեսության մեջ նոր տեխնիկա և հիմնական միջոցներ չեն գնվել արդեն երևի մի 13-14 տարի, այսինքն նորացման խնդիր կա գյուղատեխնիկայի գյուղատեսական պարկի, և լիզինգը ես հույս ունեմ, որ մեզ թույլ է տալու լուծել այդ խնդիրը, և մեր վարկառները կարող են նորացնել իրենց տրակտորները, մեքենատրակտորային պարկը, գյուղատեսական տեխնիկան, և իհարկե մյուս ճյուղերը նույնպես կարող են օգտվել այդ ծառայություններից։ Հայաստանի լավագույն բանկ, հանրահայտ մեծ բրիտանական Financial Times ամսագրի կողմից, որը ամեն տարի պաստորեն մրցույթներ անցկացնում և ամփոփում այդ ամենը, ինչ է դա ձեզ համար նշանակում, և ընդհանրապես բանկային համակարգի զարգացման գործում ինչ տեղ և դեր ունի այսօր հայ գյուղ Պողբանկը։ Այո, երրորդ անգամ առնդ մեջ պաստորեն մենք ճանաչվեցինք Հայաստանի լավագույն բանկ Financial Times-ի կողմից, սա իհարկե մեզ համար շատ ուրախացնող, բայց միևնույն ժամանակ բավական պարտավորեցնող փաստ է, սա պաստորեն մեկ անգամ ևս գնահատական միջազգային կազմակերպությունների կողմից, մեր կողմից կատարված աշխատանքի։ Իսկ ինչ վերաբերում է Գյուղ բանկի ունեցած դերին, կարծում եմ, որ բավական կարևոր դեր արդեն բանկը ունի 7 տարվա աշխատանքներից հետո տնտեսության մեջ, բավական են նշել, որ գործունեության սկզբից մինչև այսօր $50 միլիոն ավելի վարկեր են տրամադրվել մեր կողմից, և մանավանդ մեծ է ազդեցությունը գյուղատնտեսության վրա, ինչպես որ նախատեսվում էր, և պետք է ասեմ, որ այս տարիների ընթացքում փաստորեն ըստ էության ամբողջովին լուծվել է գյուղմթերքների արտադրության հարցը։ Եթե մենք 96-97 թվականին գյուղմթերքների թեր արտադրություն ունեինք, այսօր կարող ենք ասել, որ ամբողջովին այդ հարցը լուծվել է, և ունենք գյուղմթերքների գեր արտադրություն, և ունենք այլ խնդիր, դա գյուղմթերքների իրացման հարցն է։ Այսինքն զգալի տեղաշարժ է կատարվել խնդիրների առումով, արտադրությունից անցել ենք իրացման։ Սա մեծ, բավական մեծ ձեռքբերում է, և կարծում եմ, որ բանկի դերը այս պրոցեսում նշանակալից է։ Եվ ուրախությամբ պետք է նշեմ, որ այս նոր խնդրի առումով, գյուղմթերքների իրացման խնդրի առումով ևս բավական մեծ տեղաշարժեր կան, և 2002 թվականին պետք է նշեմ ուրախությամբ, որ պաստորեն ամբողջ գյուղմթերքը իրացվեց, և չիրացված գյուղմթերք մենք չունեցան ըստ էության։ Բանկը բավական ակտիվ է նաև այդ մթերքների իրացման և մթերման աշխատանքների կազմակերպման հարցում,
մենք ակտիվորեն աշխատում էինք 2001-ից սկսած Պերնո Ռիկարի հետ, կոնյակի, Երևանի կոնյակի գործարանի հետ խաղի մթերման հարցում, իսկ 2002 թվականին սկսեցինք աշխատել նաև Արտաշատի պահածոների գործարանի հետ լոլիկի մթերման հարցում, և հազարավոր տնտեսություններ իրենց յուղմթերքը հանձնեցին գործարանին և վճարումը ստացան բանկից. Այսինքն կիրառվեց այն քաղաքակիրթ Եվրոպայում ընդունված մոդելը, երբ կապը արտադրողի, վերամշակողի, սպառողի և բանկի մեջ ուրեմն ուղղակի է և սպասարկումը կատարվում է քաղաքակիրթ ճանապարհով։ Սա բավական ուրախացնող փաստ է, և այս աշխատանքները մենք եկող տարի, այս տարի շարունակելու ենք, և պայմանագրերը, որ կնքում ենք, արդեն ավելի երկարաժամկետ են, 3 և 5 տարով, որը գյուղացիներին վստահություն է ներշնչում վաղվա օրվա համար, և մենք արդեն բավական մեծ արձագանքներ ունենք տեղերից, որ երբ գյուղացիները նոր այգիներ են տնկում և մեծացնում են իրենց տնտեսությունը։ Այսինքն դա է նկատի ունենալով, դուք պաստորեն ընտրել եք միասին դեպի բարեկեցություն նշանաբանը։ Այո, միասին դեպի բարեկեցություն, որը ենթադրում է բանկի և իր հաճախորդների համընթաց զարգացում։